գաղտնիք բացահայտած չեմ լինի, եթե ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում որքան էլ զավեշ տալի հնչի, որ մենք այս հարթակում ստիպված ենք այդպիսի հարցերի քննարկել, ամենամեծ պրոբլեմներից մեկը վերաբերվում է զուգարանների խնդրին։ Եվ այս վերջին մեկ տարվա ընթացքում քննարկել ենք, ընդհանրապես սա քաղաքակրթական կարևորագույն խնդիր է, երբ որ տեսնում ես, որ որևէ տեղ բացված է 5 հարգանի ռեստորան, որտեղ աթոռները ոսկե ջրած են եւ այլն, բայց երբ որ զուգանի դուռը բացում ներս ես մտնում, քեզ թվում է, թե ասենք աղետյալ ինչ-որ մի հատ շրջանում ես գտնվում։ Այստեղ մենք ես կուզենայի իմանալ, ընդհանրապես ստանդարտներ ունենք, մենք գոյություն ունենք, ով կարող է մեզ ինֆորմացիա տալ, պարոն Աղաջանյան, այդ ստանդարտները։ Ես կխնդրեմ պարոն Ասյանի հետ ներկայացնի։ Խնդրեմ պարոն Ասյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, ստանդարտներ ունենք ներկայացվող հիգենիկ պահանջների վերաբերյալ, առողջապահության նախարարի հետ մենք նախաձեռնել էինք դրանց փոփոխություններ, որպեսզի համապատասխանացնենք ժամանակակից պահանջներին, եթե չեմ սխալվում, ես առաջիկա մեկ շաբաթվա ընթացքում արդեն կունենանք հաստատված նորմերը, ու նորմերը վերջնական տեսքի բերելուց հետո նաև կանդրադառնանք օրենսդրական փոփոխությունների կարգավորումների և խստացումներ կնախատեսենք տուգանքների չափերի մեծացում, ընդհուպ մինչև գործնեության կասեցում, եթե նորմերն ու նորմատիվ պահանջները չպահպանվեն։ Իսկ դուք խոսեցիք սանիտարական նորմերի մասին, իսկ զուտ քաղաքաշինական նորմեր գոյություն չունեն այդ առումով, որովհետև մենք էլի միտքս ավարտելու համար ենթադրենք մարդիկ 100,000 դոլար են ներդնում ինչ-որ նիշենք կառուցելու համար, և հետո հասկանում ես, որ ալարել են 200 դոլար ներդնեն, որ այդ տարածքը սանհանգույց ունենա ոչ միայն մաքրության առումով, այլև քաղաքաշինության առումով։ Ընդ որում ռեստորաններն էլ պետք է այդտեղ ստանդարտներ մենք ունենանք, ենթադրենք ամեն քառակուսի մետրի համար, այսպես ասած, սպասարկման ծավալի առումով, ինչքան սանիտարական տարածք պետք է լինի, քանի կետ պետք է լինի եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այսինքն մենք պետք է մարդկանց հստակ ասենք, չի կարելի 500,000 դոլարանոց ման շինություն կառուցել, ռեստորան կառուցել եւ ենթադրենք 20 հանգույցը ալարել 50 դոլար ավել ծախսել պատշաճ սանհանգույց ունենալու համար, եւ դա իսկապես քաղաքակրթական խնդիր է, եւ այս հարցը ոչ միայն սանիտարական հարց է, այլեւ քաղաքաշինական նորմերի հարց է։ Քաղաքաշինական նորմեր ունենք, պարոն Ասյան, այդ առումով։ Պարոն վարչապետ, տվյալ նորմատիվ իրավական ակտում սահմանված են նաեւ քաղաքաշինական նորմեր, եւ պարոն Թորոսյանի հետ մենք քննարկել ենք այդ հարցը, եւ աշխատանքային կարգով նաեւ ներկայացրել ենք կարծիքի քաղշին կոմիտե եւ մնացած շահագրգիռ բոլոր կառույցներին ու կողմերին։ Այսինքն այնտեղ հստակ նախատեսված է, թե յուրաքանչյուր քառակուսի մետրի համար քանի լվացարան զուգարանակոնք եւ այլն նախատեսված է։ Այդ թվում նաեւ գազալցակայանների հետ կապված խնդիրը, որով մենք նախորդ տարվանից զբաղվում ենք, պարոն Պապիկյան, այդտեղ ինչ փոփոխություն ունենք։ Պարոն վարչապետ, մենք համագործակցել ենք տեղական մարմնի հետ եւ նախորդ մեկ տարվա ընթացքում գոնե միջպետական նշանակության ճանապարհների երկայնքով գտնվող բոլոր գազալցակայաններում 2 անգամ անց է կացվել ստուգման միջոցառումներ, որի արդյունքում նաև որոշակի մոտարապես 80%-ով արդեն իսկ հագեցվել են նորմալ զուգարանները, ուղղակի մեկ այլ խնդիր կա, այստեղ հետագա սպասարկման խնդիրն է ու տեսչական մարմնի դիրույթում է մշտապես ուշադրության տակ պահել։ Մյուս հարցը հնարավորությունը տեսչական մարմինը տուգանելու, բայց ոչ պատշաճ կերպով սպասարկվող գազալցակայանների գործունեությունը արգելելու լիազորություններ չկան, բայց որպեսզի յուրաքանչյուրը հասկանա դրա լրջությունը, երբեմն պետք է ավելի կոշտ միջոցների հնարավորություն, ընդհանուր գործունեության արգել, որ բոլորի համար հստակ լինի, որ դա նորմ է, որը պետք է պահվի անպայման։ Շատ լավ, բայց այստեղ մենք երկու խնդրի անդրադարձանք, սանիտարական նորմին, քաղաքաշինական նորմին, իսկ որակի նորմ կա, ստանդարտ գոյություն ունի, թե ինչպիսին պետք է լինի, որովհետև դա էլ է շատ կարևոր խնդիր, երկրի մասին պատկերացում, մարդիկ պատկերացում կազմում են այդ տարածքներից։ Խնդրեմ, պարոն Թորոսյան։
Պարոն վարչապետ, նշված անտարական նորմի մեջ նաև օրինակ սկսված օգտագործված նյութերի վերաբերյալ պահանջներից կա ամեն ինչ գրված, եւ մենք տեսչական մարմինների գրասենյակի հետ հիմա վերանայում ենք դրան, որպեսզի նաև ներառենք ավելի ժամանակակից սարքաուներ, օրինակ առանց կոնտակտի ջրի այդ լվացարաններ եւ այլն, եւ պատրաստ լինելու դեպքում նաեւ կտեղեկացնենք հանրությանը եւ պիտի տեսնենք։ Գիտեք, ես ուզում եմ ասել, որ այստեղ մենք շատ համբերատար աշխատել ենք, բայց եկել այն փուլը, որտեղ մենք պետքա պարտադրանքի լեզվով խոսենք, որովհետեւ ասում եմ, դա շատ կարեւոր քաղաքակրթական խնդիր է, եւ խոսքը մեր երկրի ստանդարտի մասին է, թե աշխարհի քարտեզի վրա կամ սանդղակում մենք մեզ որտեղ ենք պատկերացնում, եւ հետեւաբար այստեղ անհատական խնդիրներ լուծում չի, այո, ընդհանուր պետք է մեխանիզմներ գտնել, եւ բոլոր այն օբյեկտները, որոնք այդ ստանդարտներին չեն համապատասխանում, գործունեությունը արգելել, կասեցնել, մինչեւ այդ ներդրումները կարվեն եւ այդ խնդիրները կլուծեն։